յուրաքանչյուր տարի լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը տարեվերջյան Մամլո ասուլի սահրավիրում ամփոփում տարին խոսում հաջորդ տարվա անելիքների մասին։ Դեկտեմբերի 25-ին լոռու մարզպետարանում էին հանրապետական ու մարզային մի շարք գրահատվամիջոցների ներկայացուցիչներ, ովքեր տարբեր ոլորտներին վերաբերվող հարցեր ուղղեցին մարզպետ Արթուր Նալբանդյանին։ Մարզպետը նախապես նշեց, որ որոշ վիճակագրական տվյալներ կհրապարակվեն ավելի ուշ։ Հաջորդ տարվա փետրվարին մարզի ղեկավարը հանդես կգա 2015-ին մարզում իրականացված աշխատանքների հաշվետվությամբ։ Ի պատասխան լրագրողներից մեկի այն հարցին, թե որն է այս տարվա գլխավոր ձեռքբերումը, մարզպետը նշեց, որ կարևոր ձեռքբերումներ առկա են մի շարք ոլորտներում, սակայն քաղաքաշինության ոլորտում գլխավոր ձեռքբերումն անշուշտ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի շինարարությունն է։ Նախատեսվում է, որ Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների համալիր կենտրոնում 2016-ին 100 քաղաքացի ապահովված կլինի աշխատանքով, իսկ առաջիկա 3 տարիներին 500-ից 600 մարդ ևս աշխատանք կունենա։ Մի ուրախալի փաստ նաև այդ առումով ասեմ, որ տեխնոկենտրոնից բացի 2016 թվականին մենք կունենանք նաև Թումո կենտրոն, Թումո կենտրոնից բացի նաև կունենանք Մանուկներ հիմնադրամի կողմից իրականացվող մի շատ կարևոր ծրագիր, որի ծրագրային արժեքը շուրջ $5 միլիոն է կազմում, դա Smart կենտրոնի կառուցումն է, որը կառուցվում է այս պահին Դեպետ գյուղի հարակից տարածքում։ Սա ես կհամարեմ, որ 2015 թվականի ամենակարևոր ձեռքբերումներից մեկն է։ Մարզի այս տարվա ձեռքբերումներից մարզպետ Նալբանդյանն առանձնացրեց նաև Ակարակ Յախտան M6 ճանապարհի հիմնանորոգումը։ Ճանապարհի հիմնանորոգման նպատակով շուրջ 3.5 միլիարդ դրամ է հատկացվել և 13 համայնքներ արդեն ունեն հիմնանորոգված ճանապարհներ։ Ես քանի որ լավատես եմ, պետք է ասեմ, որ վստահ եմ ու համոզված, որ 16 թվականը շատ ավելի հաջող տարի կլինի, հատկապես առաջի երամսյակից հետո նոր ծրագրեր, նոր հնարավորություններ կբացվեն, և 16 թվականը շատ ավելի լավ հաջող տարի կլինի, քան 2014 կամ 15-ներ։ Լոռու մարզպետարանում մինչև տարեվերջ ավարտված կլինեն կառավարության կողմից պատվիրակված բոլոր ծրագրերը, իսկ ինչ չհաջողվեց իրականացնել 2015-ին հարցին, մարզի ղեկավարը պատասխանեց. Ինչ չհասցրեցինք կամ ինչ կցանկանայինք իրականություն դարձնել, որ չարեցինք, դա անկեղծ ասած սոցիալական վիճակն է, ինչ որ չափով մեզ անհանգստացնում, և ես կցանկանայի, որ գոնե 2016 թվականին այդ սոցիալական լարվածությունը մի փոքր հնարավորինս մեղմացվեր, և այս առումով մենք լուրջ աշխատանքներ ենք իրականացնում նաև փոքրումիջին բիզնեսի զարգացման առումով, փորձելու ենք հնարավորինս արդյունաբերական նախկի հսկա կենտրոն Վանաձորում գոնե փոքրումիջին բիզնեսը հնարավորինս զարգացնել։ 2016-ին շարունակություն կունենան 2015-ին մեկնարկած մի շարք կարևոր ծրագրեր, կսկսվի նաև միջպետական նշանակություն ունեցող Վանաձոր-Բագրատաշեն ճանապարհի հիմնանորոգումը։ Ճանապարհը կարելի ասել, որ կենսական նշանակություն ունի Հայաստանի Հանրապետության համար, և բնականաբար գոնե այն հատվածը, որը 3 թունելով է անցնում, գիտեք ինչ անմխիթար վիճակում է, և այս առումով արդեն շուրջ 120 միլիոն եվրոյի ծրագիրը կա, նախագծահետազոտական փաստաթղթերը արդեն ավարտական փուլում են, և ես համոզված եմ, որ 2016 թվականի գարնանը արդեն մրցույթները կիրականացվեն, ճանապարհաշինարարները հայտնի կդառնան, և 2-3 տարվա ընթացքում այդ ճանապարհահատվածը նույնպես մենք նորմալ կշահագործենք շինարական աշխատանքները ավարտելուց հետո։ Մարզպետը խոսեց նաև առողջապահական ոլորտի ձեռքբերումների մասին, կարևորելով հատկապես Վանաձորի բժշկական կենտրոնի կառուցումը, որի ավարտը նախատեսված է 2016 թվականին։ Այս տարի 950 միլիոն դրամի ներդրում կատարվեց միայն պետական բյուջեից, և այդ ներդրումները կշարունակվեն նաև 16 թվականին, որպեսզի մինչև 2016 թվականի տարեվերջ շինարական աշխատանքները ավարտվեն։ Եվ բնականաբար ծրագրի մեջ մտած է նաև գույքի ծրագիրը, սարքավորումների ծրագիրը, այսինքն այդ բժշկական կենտրոնը ամբողջությամբ շինարարության մասը ավարտելուց հետո կտրամադրվի նաև գույք, բժշկական սարքավորումներ։ Հարց հնչեց նաև աղետի գոտում բնակարանաշինության ու նաև Վանաձորի վթարային շենքերի ճակատագրի մասին, որինի պատասխան մարզպետը նշեց, որ թեև 2014-ին և 2015-ին ոլորտը բաց մնաց, սակայն անօթևան մնացած ընտանիքներին փոխհատուցում հատկացվեց։
Դեկտեմբեր ամսին կառավարության որոշմամբ մարզին հատկացվել է 99 միլիոն դրամ, շուրջ 13 գյուղական համայնքների շահառուներ արդեն իսկ ստացել են 3-ական միլիոն դրամ ֆինանսական աջակցությունը, իսկ 60 միլիոն դրամը հատկացված է Վանաձորի 14 ընտանիքների համար, ովքեր դեռ երկրաշարժից շահառու էին ճանաչվել և մինչ օրս նրանց խնդիրները նույնպես չեր լուծվել։ Այս 60 միլիոն դրամը ուղղակի կհատկացվի ոչ թե որպես ֆինանսական աջակցություն, այլ կհատկացվի արդեն բնակարան ձեռք բերելու համար, այսինքն ԲԳՎ-ների տարբերակով արդեն իսկ պայմանագրերի գործընթացը ընթացքի մեջ է և մենք մինչև ամսի 29-ը այդ գործընթացը նույնպես կավարտենք։ Կրթության ոլորտի մասին խոսելով մարզպետը կարևորեց 2016-ին ներառական հիմունքներով դպրոցների գործունեությունը, խոսեց դպրոցների շենքային պայմանների բարելավման ծրագրերի ու նաև ավագ դպրոցների խնդիրների մասին։ Մարզում գործում են բոլոր ավագ դպրոցները, ուղղակի ավագ դպրոցները մի փոքր աշակերտների թվի հետ կապված խնդիր ունեն և բնականաբար աշակերտների թիվը չի կարող չբերել նաև որոշ ֆինանսական խնդիրների։ Եվ այս առումով մի փոքր ֆինանսական պրոբլեմներ կունենան ավագ դպրոցները, բայց ես կարծում եմ, որ նոր ավագ դպրոցների բացել այս աշակերտների թվականակով իմաց չկա և իմաց չեմ տեսնում, որովհետև լրիվ բավարարում է մեր ավագ դպրոցների քանակը։ Շարունակելով խոսել կրթության ոլորտի մասին, մարզպետը նշեց, որ մարզի քաղաքային համայնքների դպրոցներում չկան մանկավարժ կադրերի հետ կապված խնդիրներ, ինչը չի կարելի ասել հեռավոր գյուղերի մասին։ Նույնիսկ միջնակարգ կրթության մարդիկ ընդգրկված են գյուղական համայնքների դպրոցներում որպես մանկավարժներ, որովհետև այլ տարբերակ չունենք։ Համենայն դեպս դպրոցներին կարգադրված է, որպեսզի իրենք պարբերաբար օրենքով սահմանված կարգով մրցույթներ հայտարեն, ժամկետները չուշացնեն, քանի որ հետագայում իրենք էլ խնդրի առաջ կկանգնեն։ 2015-ին մարզում ամենաբարձր ցուցանիշն արձանագրվել է արդյունաբերության ոլորտում, 11 ամսվա կտրվածքով մարզը արդյունաբերության ոլորտում 194.4% աճ արձանագրել, աճը պայմանավորված է թեղուտ փակբաժնետիրական ընկերության աշխատանքով, սակայն արձանագրված ցուցանիշները չեն կարող ուրախացնել, քանի որ համաշխարհային շուկայում մետաղի գները կտրուկ նվազել են, արդյունաբերական ընկերություններին կանգնեցնելով խնդիրների առջև։ Համաշխարհային շուկայում մետաղի գները կտրուկ նվազել են և սա չէր կարող իր բացասական ազդեցությունը չունենալ մարզի արդյունաբերության վրա։ Ցավոք սրտի պետք է ասեմ, որ սագամարի արդեն լուրջ խնդրի առաջ է կանգնել և շուրջ աշխատողների 90%-ը արդեն իսկ ազատվել են աշխատանքից։ Նույն խնդիրը կա նաև Հաղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատում, այնտեղ նույնպես որոշակի քանակով կրճատումներ եղան։ Զբոսաշրջության ոլորտում մարզի հաջողությունները նկատելի են։ Վերջին 2-3 տարում Լոռու մարզ այցելած զբոսաշրջիկների թիվը 18%-ով աճել է։ Իհարկե, սրան նպաստում է ոչ միայն Ֆրանսիայի հետ մեր համագործակցությունը, այլ նաև տարբեր կառույցների հետ մեր համագործակցությունն է նպաստում և ոչ միայն մարզպետարանի, այլ արդեն մասնավոր սեկտորի ակտիվությունն է բերում դրան, որովհետև կառավարությունը, հատկապես էկոնոմիկայի նախարարությունը լուրջ քայլեր է իրականացնում տուրիզմի զարգացման առումով և եթե ուշադիր էիք, վերջին մեր հանդիպման ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության նախագահի մոտ ես հաշվետվություն էի ներկայացնում և խորհրդակցություն անցկացվեց, այս մասով նախագահը կոնկրետ հանձնարարական տվեց մեր մարզի տուրիզմի զարգացմանը էլ ավելի արագ տեմպերով զարգացնելու, որովհետև իրոք մեր մարզը ունի այն բոլոր հնարավորությունները տուրիզմը զարգացնելու, պատմամշակութային հարուստ արժեքներ, բնություն, որը շատ կարևոր է և իհարկե ամենակարևոր գրավականը տուրիզմի զարգացնելու, դա Լոռու բնակչությունն է իր տեսակով, որը մեծ հնարավորություն ու շանս է տալիս, որպեսի մեր մարզում մենք ավելի արագ տեմպերով կարողանանք տուրիզմը զարգացնել։ Հատկապես Թումանյանի և Ստեփանավանի տարածաշրջաններում ոլորտը մեծ թափով զարգանում է, մեկը մյուսի հետևից բացվում են նոր հյուրատներ ու հյուրանոցներ։ Մարզում առկա սոցիալական խնդիրները հաղթահարելու համար 2016-ին ևս կարևորվելու է մանր ու միջին բիզնեսի զարգացման խթանումը տարբեր ծրագրերի միջոցով։ Շեշտը դնելու ենք փոքր ու միջին բիզնեսի զարգացման, ընդհանրապես զարգացման
զարգացած երկրներում փոքրու միջին բիզնեսը աշխատատեղերի 40-ից 50%-ն է ապահովում։ Մեր մարզում այդ թիվը շատ փոքր է, ընդամենը 20%, մինչև 20-25%, որը իհարկե աճելու տեղ դեռ շատ ունի։ Գյուղատնտեսության ոլորտում ևս տարեց տարի աճի միտում է նկատվում, ասում է մարզի ղեկավարը։ Վերջին գոնե 4-5 տարիներին գյուղատնտեսության աճի տեմպերը մեզ զգուշացնում է։ Միայն 15 թվականին 3000 հեկտարով ցանքատարածությունները ավելացել են։ Եթե մենք վերջին 4 տարիների այդ համատության մեջ դնենք, ապա 45%-ից մարզում ունենք 42000 հեկտար վարելահող, այն ժամանակ օգտագործում էր ընդամենը դրա 45%, այսինքն խոսքս վերաբերում է 4-5 տարի առաջ, հիմա արդեն 70 և ավելի տոկոս։ 2015 թվականը բարդ ու ծանրաբեռնված տարի է եղել, ասում է Արթուր Ալբանդյանը։ Տարվա ընթացքում լուրջ աշխատանքներ իրականացվեցին գրեթե բոլոր ուղություններով, բայց այս պահին խոսել միայն դրական արդյունքների մասին ես ճիշտ չեմ համարի, որովհետև մեզ համար շատ կարևոր է նաև դրական արդյունքների կողքին տեսնել սոցիալապես ապահոված բնակչություն։ Չնայած արկախնդիրներին, մարզի ղեկավարը հույս հայտնեց, որ 2016-ին ավելի դրական արդյունքներ են արձանագրվելու և լավատեսությամբ ավարտեց ասուլիսը, շնորհակալություն հայտնելով լրատվամիջոցների ներկայացուցիչներին ու շնորհավորելով նրանց գալիք տոների կապակցությամբ։ Պատրաստ ենք նաև համագործակցենք 2016 թվականին և այդպես շարունակ։ Համագործակցության համար մեկ անգամ ևս բոլորիդ իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում և ցանկանում եմ, որ 2016 թվականին համագործակցությունը էլ ավելի բարձր մակարդակով լրատվամիջոցները այսօր մեծ հնարավորություն ունեն մեր ժողովրդին ցանկացած ծրագրի և իրադարձության մասին իրազեկելու, իհարկե ճիշտ ճանապարհով։ Մեկ անգամ ևս առիթից օգտվելով բոլորիդ ամանորը և սուրբ ծնունդը շնորհավորում եմ։ Իսկ վերջում սպասվում էր հուշանվերների փոխանակում, հյուրասիրություն, ապա լուսանկար մարզի ղեկավարի հետ։ Մերիկ Օլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։